Ռուսաստանի Դաշնության ադգորս նախարար Սերգեյ Լավրովն ասել է, որ տրամաբանություն չի տեսնում Հայաստանի վարչապետ Փաշինյանի տարածաշրջանում տարածման պայմանների վերաբերյալ հայտարարություններում։ Այս մասին նա ասել է 2023 թվականին ռուսական դիվանագիտության արդյունքներին նվիրված մամուլի ասուլիսում։ Լավրովը նշել է, որ Փաշինյանի Հայաստանից Ադրբեջան Նախճվան տարածման խնդրանքում տրամաբանություն չկա այն նույն պայմաններով, ինչ Իրանից տարածման դեպքում։ Այս երթուղիները համեմատելն անտեղի է։ Վստահ եմ, որ Ադրբեջան և Նախճվանի միջև տրանսպորտային կապի վերականգնումն այլընտրանք չունի, որի պարամետրերը որոշվել են Եռակողմ համաձայնագրով։ Երթուղին անցնում է Հայաստանի ինքնիշխան տարածքով, Ռուսաստանի Դաշնության անվտանգության Դաշնային ծառայության սահմանապատ ծառայության հսկողության ներքո։ Այնտեղ սկզբունքորեն համաձայնացվել են սահմանային և մաքսային հսկողության ընթացակարգերը Ադրբեջանից Հայաստան մուտքի և Հայաստանից Ադրբեջանի Նախճվանի շրջան ելքի ժամանակ, ասել է Լավրովը։